հեշտ այսօր համանում ենք այնարից ու ներված միջոցառումը սկսված ծապարի եւ դիմավորի մեր առաջին դասընթացը Առաջին դասարանցիներ, ցավոք, առաջին դասարանը եւ այս երեխաները այն երուսեղի ժամանակ, որը կոչվում էր ամբողջ աշխարհով մեկ, այսօր էլ է կոչվում կորոնավիրուս։ Կորոնավիրուսի դարում առաջին դասարանի այլընական տարերը ճանաչող այս երեխաներին, այսպես է ասվում, երևի դժվար պայքար, հեշտ կյանք, սկիզբը դժվար է եղել, սահմանափակումներ, անգամ հեռահար ուսուցում, որոնք իրենց դժվարությունները տարել են, ինչ չէ։ Քրտաճան աշխատանքը կատարվել է մեր հարգաժան, կարմիր փորձ ունեցող Կարինե Գիտյանի ծառայությամբ, հույսով է, որ մենք ճանաչում ենք երեխաներին, ովքեր առաջ անգամ դպրոց մտան, աթորի նստեցին, ճանաչեցին դպրոցը, շրջական միջավայրը, եւ հիմա արդեն ինչ որ առաջխալացում կա, տարերի ճանաչման, այլերանի ճանաչման, իրենց մայրենի լեզվի ճանաչման։ Հետևաբար այսօր մենք հանդիպումս ենք լինելու մեր մանկավարժ Կարինե Գիտյանի կատարած աշխատանքը մեր երեխաների հետ, թե ինչ են արել ամբողջ ուսումնական, ինչու են ի վիճակի եւ ինչ կարող են անել եւ ինչու կարիք ունեն հետագա ուսումնական ընթացում իրենց գործը աստիճանական ձևով շարունակելու։ Եվ շատարում սկսեք երիցան։ Մենք կցանկանանք ձեզ առողջություն, սիրելի երեխաներ, համարձակ կնդիկ բոլորս, ինչ որ սովորեցրել է Կարինե Գիտյանը ձեր արկելին, դու պետք է ասեք եւ բոլորին ցույց տաք, որ գիտեք, մենք այս ամենը գիտենք։ Մենք չենք ասում, չես է դու գիտես։ Բարձր ենք ասում, որպեսի տաք դրս։ Չէ՞։ Եվ բոլորս։ Էսեցի ոսկալի։ Այո։ Բոլոր համարձակ ձեւով սկսեցի ճիղեր, կարդացանեք այն, ինչ սովորել եք։ Ավելիսա, առանց վախենալու, առանց մշտության, ազատանալու։ Ապրեց, ձեզ ոչ մեկը չի խանգարում, այն Կարինե Գիտյանը ձեզ հետ է, ինքը կօգնի ձեզ համարձակ ձևով կարող եք հասնել ինչ որ ուղի։ Եղավ մի օր դուք ապրեք, ձեզ սիրա։ Սկսում ենք մեր այգենարանի նվիրված հանդեսը։ Այսօր մեր առաջին դասարանցիների համար տոն է, տոն է, որովհետև նրանք սիրելիներ են, կարողանում են գրել կարդալ Մեսրոպյան տարերը, եւ իրենց նպատակները ու ուղերը պետք է շարունակեն ու ընթանան 11 տարիներից, հետագա 11 տարիների ընթացքում։ Սիրելի սաներ, ձեզ ցանկանում եմ առողջություն, անամուջություն, կարողանաք ապրել խաղաղ երկրի տակ ու կարողանաք հասնել ձեր նպատակներին։ Հետագայում դիտալի լինեք, առաջինը ձեր,
մեր ընտանիքների, գյուղի հասարակության համար, ինչու չէ նաև մեր պետության համար։ Հավանոցի զանգացում ես դպրոցին։
Շուտով դպրոց կգնաս եւ բոլորը մեկ-մեկ դպրոցում կիմանաք։ Հեյ, լսեցեք, աբան ջարեք, մանուկներից հայեցի, եկեք տեսեք ինչ վախենք, տոնն է հայոց գրելի։ Գիտես, փոքր եմ, դեռ բարդեր Հայերեն դարեր ստեղծել է մերմեր ուսուցին մերսո մարդոչը չոսային թվականին տարա համարը կոսմում է մերսոթյան այբուկ է։ Չրջել է նացխայց աշխայևքի ունեցեքում ու դասարը ստեղծել է այբուկ է, որ նշտապրի հայեր է։ Թող մեսրապյան տարել, բանալի դարնակ, գիտության ձեր, ձեր արջև, բանալ, արնում եմ ձեզ, ձեզ, մարաբան, ձայախոս լզվի համար, ապրեք, առաղջ ու երջանիք, ձեզ խաղան ու կապուտ երկիք։ Մեսրապյան տարել, անուշիկ բանել, ինչ հելացես, որ չ դուք հասկի կանքի մասին ձեր ստեղծած հայոց գրերով կանում ենք երտում ոսկե դարերով։ Մեր մեսեպյան այդ բուբենը տացան ուրծը, ուրծը մեր տան, եվ պեղտորոշ գրիներ մեր ձերքի սուր ու կուր վահան, հիմա լսեք ինչ կան ու չէ, ինչ կան տուրին, ինչ կան սահում, կարդասանայք մեր ջուրները, անուն, անուն։ Հայանի տունը նոր առառոց է, եսյանքություն է, գիրկ ու տեպրոց, եվ անուշքուն է, եվ թոր։
քանի բաթը խաղաղությունը խաղաղություն։ Չորմարը գնում ախբար հակատարերի խաղաղությունը։ Կանանց ճամփա ռագուտ ներքին են դեպայենիկը խաղաղությունը։ Keep your tongue, keep your tongue, keep your tongue, keep your tongue.
Հայացքի է տվել սիրտու մեր բանալին իմաստության, որ աշխարհում բազմ է լեզու ունենա իմ խոսքն ու ճանկը։ Այդպենարեն ձրլի բանջարվում է մեր ազու հետ խո պատկերը, որ զուբարի անգշկանքում կկայից է։ Շնորհակալ ենք Երունի ծանգի մեր շնորհակալ կիր թանգակին, անգամ բան ես տվել դու մեզ չենք մորանա ենք ենք ենք։ Thank you.
Severčasne. Thank you.